ասես մարդկանց տրամադրությունն էլ է անգում ապրած, առնչվա ոգևորվածությունն էլ չկա, բայց ամեն դեպքում դեռ կան վետերաններ, ովքեր որ մասնակից են պատերազմի, եւ գոնե ենթադրում եմ, հա, հանուն է նրանց, հանուն է թանկանակներ, որտեղ պետք է պահել ոգևորվածությունը դոնել։ Հիմա այսօր նորից եք նախաձեռնել, ինչ խորհրդով, ինչ մտորումներով, եւ մեր երկիրը կարծես թե նորից կանգնած է կակատագրական ճամփաբաժանի առաջնորդը չէ։ Մայիսի 9-ի տոնակատարությունը դա ոչ միայն մեր կենթանի մնացած պատերազմի մասնակիցներին հարգանք մատուցելու համար է ոչ միայն, այլ այն բոլոր հայորդիների համար, ովքեր կռվեցին, իսկ նրանք 270,000 մենք զոհ ենք տվել, իսկ հայրենական պատերազմին մասնակցածները հայերը եղել են 600,000, միայն խորհրդային միությունից 500,000 հայ է մասնակցել, այդ բոլոր մասնակիցներին ենք մենք հարգանքի դուրս մատուցում, և ուզում ենք հավատարիմ մնալ այն ավանդույթներին, որ մեր ժողովուրդը ունեցել է։ Դա մեր ժողովրդի հերոսական անցյալի ամենապայծառ էջերից մեկն է, որ ինքը ցույց տվեց իր կորովը, իր ոգին, որ ինքը պատրաստ է կռվելու, իր հայրենիքը պաշտպանելու, և եթե Ստալինգրադի տակ 43 թվականի փետրվարի 2-ին 3-ին Ստալինգրադը անգում ապրեր, ապա Հայաստանը չէր լինել, որտեղ թուրքական 26 դիվիզիաները մտնելու էին Հայաստան, և աստված մի արածել, նույնիսկ չէր կարելի պատկերացնել, թե ինչ է լինելու մեր վիճակը։ Սա երկրորդ ցեղասպանությունը թուրքերը կանեին, և մենք շատ ծանր վիճակում կհայտնվենք։ Դրա համար պետք է արժանին մատուցել բոլոր այն մարդկանց, ովքեր զենքը ձեռքին պաշտպանեցին ոչ միայն խորհրդային միությունը, այլ պաշտպանելով խորհրդային միությունը պաշտպանեցին նաև խորհրդային Հայաստանը, և այսօր մենք կանք շնորհիվ այդ հերոսական էջի, որ մեր ժողովուրդը մասնակցեց և իր լուման բերեց հաղթանակի գործում։ Մենք ունացանք 5 մարշալներ, 80-ից ավելի գեներալներ, 107 հերոսներ, 27 փառքի 3 աստիճանի ասպետներ, և 70,000 մարդիկ պարգևատրվեցին տարբեր աստիճանի մեդալներով և շքանշաններով։ Սա է մեր ժողովրդի ներդրած լուման հաղթանակի կռման գործում։ Միայն Ստալինգրադի տակ հայերը 30,000 մարդ է կռվել։ Այսպիսին է մեր ժողովրդի լուման, և մենք չենք կարող այդ ավանդույթը ամեն տարի նշելու հայրենական մեծ պատերազմում մեր ժողովրդի մասնակցությունը ուղղակի կլինի սխալ, և չի հասկացվի, ճիշտ չի հասկացվի մեր ժողովրդի կողմից։ Ձեր այն հարցին, որ այսօր գուցե եւ այդ տոնակատարությունը մի փոքր պետք է ասենք այլ կերպ, այլ տեսանկյունից նայենք, գիտեք ինչ, պատմության մեջ երբեմն լինում են հետընթացներ, բայց դրանք միայն նրա համար են, որպեսզի ավելի առաջ, ավելի մեծ թափով առաջ գնան։ Հիմա եղել են դեպքեր, երբ ճիշտ չի ընկալվել որոշ մարդկանց կողմից մեր ներդրումը հայրենական պատերազմում, մեր ժողովրդի ներդրումը, և արժանգույն չի գնահատվել այս վերջին շրջանում մեր այդ հերոսական անցյալի էջերը։ Դրա համար մենք պետք է Ռուսաստանում որոշակի կարծիք ստեղծենք այն մարդկանց մոտ, ովքեր թյուր պատկերացում ունեն, հատկապես նրանք, ովքեր այսօր Ռուսաստանի քաղաքականությունը որոշում։ Եվ այդ իմաստով մենք մի գիրք ենք հրատարակել, պրոֆեսոր Վլադիմիր Պետրոսյանն է գրել, «Հայաստան, Արևմուտք թե Ռուսաստան»։ Եվ այս գրքում, 450 էջանոց գրքում, գրված է 300 տարվա հայ-ռուսական, և ոչ միայն հայ և ռուս, այլ նաև Հայաստանի և այլ պետությունների պատմությունը, այն դրվագները, որոնք ճակատագրական նշանակություն ունեցել մեր ժողովրդի զարգացման, մեր ժողովրդի առաջընթացի համար։ Եվ մենք գտնում ենք, որ միայն Ռուսաստանի հետ սովետական միության շրջանակներում Հայաստանը վերել կապվեց, խորհրդային Հայաստանը դարձավ ծաղկուն երկիր, 1,640,000 աշխատողներ ունեին, որից 1,050,000-ը տնտեսության մեջ էին աշխատում, իսկ 495,000 արդյունաբերության մեջ։ Այսպիսի մեծ հզոր տնտեսություն ենք ունեցել։ Հայաստանը այն 4 հանրապետությունների մեջ էր, որոնք արտաքին առևտուրում ունեին դրական ռաշմերտի շնորհիվ մեր մեքենաշինության։ Մենք 9,950 մետաղադ հաստոցներ ենք արտադրել, և շատ ուրիշ բաներ։
Դրա համար այդ ավանդույթները պետք է վերականգնենք։ Այսօր Հայաստանի արդյունաբերությունը կախում է, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի վերականգնենք մեր արդյունաբերական ներուժը եւ կարողանանք Հայաստանը դարձնել բժշկական արդյունաբերության երկիր։ Այսօր ցավոք սրտի ծառայություններն են գերակայում, Հայաստանում առևտուրն է գերակայում, բայց մենք ոչ առևտրական երկրի համբավ ենք ունեցել, ոչ էլ այդքան ծառայությունների։ Մենք պիտի գնանք տնտեսության իրական հատվածի վերականգնման եւ արդիականացման ու զարգացման ճանապարհով։ Քաղաքական հարցով Պարս Սաֆարյանն այսօրերին նաեւ քաղաքական պայքար է դրսում Հարավում, երկեղեցու մասնակցությամբ, սեփականներից մեկի մասնակցությամբ։ Որ ինչ է այս առումով մտածում կոմունիստական կուսակցությունը եւ հնարավոր է առաջին շարքերում նաեւ ձեզ տեսնենք։ Գիտեք, այդ պայքարը տարերայնորեն չի ծնվել, այդ պայքարը ունի իր տրամաբանությունը, որովհետև քաղաքական ուժերը, որոնք Հայաստանում, Երևանում հատկապես միտինգներ էին կազմակերպում, եւ ես մի առիթով ասել եմ, որ քաղաքական ուժերը ընդհանրապես պետք է համախմբեն, ոչ թե ասենք շահի շուրջը, այլ գաղափարի շուրջը, եւ չկար այն միասնական գաղափարը, որում կարող էին համախմբել։ Դրա համար էլ այդ քաղաքական կուսակցությունների միտինգները հաջողություն չբերեցին, բայց Սրբազան, Բագրատ Սրբազանի այդ երթը, որը կազմակերպվել է Տավուշի շրջանից, դա այն մեր ժողովրդի այն փորձումն է, որը ինքը կարողացավ գլխավորել, եւ քայլելով նրանք գալիս են Երևան, այստեղ Երևանում պետք է գլխավոր միտինգը արվի, եւ նայած թե ինչ կարգախոսներ են հնչեցնելու, իհարկե եկեղեցին մեր պատկերացմամբ քաղաքականության չպետք է զբաղվի, բայց մեր ժողովրդի ճակատագրական պահերին միշտ էլ եկեղեցին կանգնել է ժողովրդի կողքին։ Դրա համար ցանկացած պայքար, որը գնում է հանուն ժողովրդի, հանուն նրա սոցիալական արդարության խնդիրների լուծման, մենք այդպիսի պայքարը գտնում ենք բնական եւ գտնում ենք ճիշտ։ Կլինենք առաջին շարքերում, եթե փողոցը ձևավորվի։ Եթե ժողովուրդը դուրս գա փողոց, չի կարող կոմունիստները ժողովրդի կողքին չլինել։ Ժողովրդը միշտ կոմունիստները պետք է լինեն ժողովրդի կողքին, եւ այդ պայքարն էլ, եթե դառնա համաժողովրդական պայքար, եւ այնտեղ որոշ քաղաքական հուսակություններ, ներքին խնդիրներ չունենան եւ չփորձեն այդ շարժումը իրենց նպատակներին ծառայեցնել, մենք այդ բոլորը հաշվի առնելով կարողանանք մեր մասնակցության մասին մտածել։